Մանկասագերեխաների ռիսկի խմբում գտնվելը պայմանավորված առողջապահության համաշխարհային կազմակերպության ռեկոմենդացիաներով, եւ որ նրանց խորտրվեց ավելի ուշադիր լինել, չնայած որ մենք երեխաների նկատմամբ միշտ ուշադիր ենք, իսկ երբ ասել եմ, որ երեխաները զերծ են հիվանդության բարդացումներից, այդ կրկին ուժի մեջ է, բայց դա չի նշանակում, որ մենք չպետք է զբաղվենք իրենց խնամքով եւ բուժումով։ Խոսքը աշխարհում արձանագրված, ասենք, մահվան դեպքերին է վերաբերվում, որոնց մեջ բարեբախտաբար առողջ երեխաներ չկան, իհարկե արձանագրվել են թույլ իմունիտետ ունեցող երեխայի մահվան դեպք, օրինակ Մեծ Բրիտանիայում, ինչը մեզ նաև հավելյալ զգոնության առիթ է տալիս, հատկապես քիմիոթերապիա ստացող երեխաների նկատմամբ, իմունային անբավարարություն ունեցող երեխաների նկատմամբ, եւ նույնիսկ մեր տեստավորման օրինակ չափանիշների մեջ երեխաները հատուկ տեղ ունեն եւ անպայման պետք է նրանց մոտ նույնպես ախտորոշվի։ Կոնկրետ դեպքով ենթադրում եմ, որ լավ է վիճակը, որովհետեւ վատ վիճակի մասին տեղեկատվություն այս պահին չունեմ, իսկ ծանր երեխա կամ երեխայով երեխայի հետ եղած ծնող մենք չունենք այս պահին, քանի վարակված մանկահասակ դպրոցահասակ երեխա կա Հայաստանում, չեմ կարող այդ թիվը հայտնել, եւ դա իրականում համաճարակաբանական կամ հիվանդության տարածման տեսանկյունից որևէ նշանակություն չունի։